Եվ ասեմ, որ երկը, որ այս պահին կհնչի, հատուկ գրվել է Կարենի և Էլինայի համար, այս երկը հնչեց առաջին անգամ նրանց շանդրեքի ժամանակ և կատարեցի ես այդ երկը։ Երկը կոչվում է «Անունդ անմար սեր է»։ Ձեր անունները անմար սեր են միասին և բնականաբար ձեր հարազատների և բարեկամների ծափահարությունների շնորհիվ։ Գրացինք։ Marcelo